Cumhuriyeti neren gelen karakı takçan Şenker Nayışpan'ı ne eliş Cumhuriyeti menaz. El pançı menaz Cumhuriyeti olacağız. Gerek kakanere hava ke jorte me ke jorte edviş çekdin jort nasıl kset İran zedviş zengin İran samar çak ata karakan ki yani. Mehken toh toğan abi jorte. Hani Rus'a tarşunun kurik çansı ki terelen avelasas me togosi har karavanız kazınız hatsi poğu. Հաց ուզե, մագարոն ուզե, չեմ կրայդիկ տա, կուկակաս տուգ է, պերնեք երկու միլիոն տուգանեք է, հետիկ հարցի լուծում չի են, իրանց օրենքը սխալ է։ Ամբես են որ պարզեցված հարգ են, որ բոլորն է կրանան է հարգերով։ Տաղավարներ են պակվել այստեղ։ Սախ, բոլորը միասին։ Սիգնոր նոր եկե կայնեն են։ Սախ լեննական պակ է, բայց որ իրանք չինեն որ լեննականցիք հելան ոդի։ Երևանցիք էլ որ միացան, սաղի հարցերը կլուծեն։ Արդեն հանդարտվիկը մե հունի կեշտա։ Այդպես պետք է եղնի, հանդարտ պետք է եղնի։ Այս երկիրը պետք է մեսեն են որ հանդարտ ապրի ժողովուրդը։ Հանդարտ հեղափոխությունը մանդրից կեղնի։ Լենական աղետի կոդե, մինչև հիմի մարդիկ ստեղ դոմիկների մեջ կապրին։ Այդ մարդկանց Երևանները տուն կուտան, բան կուտան, մինչև հիմի լստեղ աղետի կոդի է։ Դոմիկի մեջ կաբրի օրվա հացի փող կաշխատի, դիգեք ուզեն կրեն, ծերից տանին, ծեն է դեմի աշխատի։ Կնա դոմիկին մեջը հանգիստ մերի։ Կնա դոմիկին մեջը պարգի հանգիստ մերի։ Սանոքը սա երկրի ճակատագիր է, որոշենքը որոշ ժողովրդը համաձայն չէ, ինքը իմ տեղը ինչ չէ, ազգային ժողովրդն է, այդ հարցը բարձրացնե ժողովրդը համաձայն։ Վարչապետ ասել էր, որ այս ժողովրդը համաձայն է, ասել էր, որ խոշորին են փորձում բոլորը։ Պարախոտ կուտա խոշորից մեկն է ինքն, ինքը իր պարախոտը բացել է, ժողովրդի պարախոտը չի։ Խոշորները իրանց բիզնեսն է, դրա համար է այդ խոշորների բանջարը։ Այս մեր մանը, բայց ասում են փորձում են խոշորին ստվերից անել, ասում են իրենց թիրախը դուք չէ, խոշորին ինչի ցաղին բերենք, խոշորին մենակ վերաբերե։ Երկուսով թողեցինք մենին Երևանից այդ խոշոր բիզնես ունեցողները մաշնեկով ստեղ բերեն ցարեն աբրանքները, չէ՞։ Այն նոր իրանք է գխառնվին արդեն, ասեն որ արա դե պետք չէ էլի այդ օրենքը օգտագործել։ Եղա Ուրիկ ջան, ասենք այնպես օրենք են անոր 20-25 հոգով։ Մենք ենք մգներն ենք։ Նրանք առնետություն կենեն, ստեղ մգներն են, կռիսե չեն։ Խոշորը սաղ իրանք են, նախարարները, ամեն ինչ։ Բայց այսպես կենք, դրտենք խոշորներն էլ խառնվին այս գործին։ Խոշորներն է սենոր։ Այսինքն այսօրվանից էլ չեք պատրաստվում այդ օրենքի շրջանակում աշխատել։ Սպասենք իրանց, այսօր արտահերտնիստի ժամը 6:30-ից վերջնական պատասխան, հետ է վերջնական։ Արտահերտնիստը 3 տապալվեց, այսօր էլ գուցե տապալվի, որտեղ հանրապետականները կողմից։ Ուրեմն ժողովուրդը մի ամուր կենին, մի մարդուպես հետ այս հարցին լուծում տանենք վերջնական։ Գուրիկ ջան, չի կարելի այս կարգով արդեն։ Եթե այսօր էլ տապալվեց, մենք որոշել ենք մոտ 200-250 կրպագավարներ հաշվիշները կհանձնենք, կլուծարվենք ու մենք մեր տաղավարներում կաշխատենք։ Դե փորձեք դրանից հետո մեկը Մոդենա մեզի մեզնից պահանջներ ներկայացնել։ Ոչ մեկին, ոչ մի կհանձնենք այն աշճանի, որ գծեց ենք աշտենք։ Գազազած կենտանի ենք դարեմ ենք աշտենք։ Կենտանու պես կաբրենք, բայց բաբշե տաբալենք։ Այդ պաշտոնյաները մեր լենականից հեռու մենք։ Ինչի՞ չեգան։ Ինչի՞ չեգան, արդեն վարչապետին էիք պահանջել, չէ՞։ Վարչապետին չենք պահանջել, մենք մեր մարզպետին էինք պահանջել, պահանջել էինք մեր հարգայինի պետին, արհամարհացունին իրանք պահանջել։ Կերտան, Գուրիկ ջան, ինչի՞ հումից վախենանք, մեր ժողովրդն է ինքն է, եթե մարդ է, տղամարդ է, օրենքը ընդունի, դու կարող ես ժողովրդի մեջ։ Այս երկրի տերը մենք ենք այս երկրին պահողը։ Իրանք ուղղակի չէ, իրանք սմար է, իրանք դնեն, իրանք քանեն ինչ ուզենան կենեն կարուցի։ Ժողովուրդ քոչու չունի իրանք։ Մենք որոշել ենք մանր բիզնեսի ներգաղացուցիչներով, քաղաքի մարդկանցով որոշել ենք մոտ 200-250 տաղավար, 9 քառակուսի մետր է իմ տաղավարը։ Էլի լենականը կան, այդ օրից ավել տաղավար չկա։ 9 մետր տաղավար է։ Մի քանի մատ տաղավար է, դոնք է փագեն։ Ուսի գազադենք կարոչի, թող թուրքերը քան իրանց համար ստեղ ապրի։ Քա թուրքը կա ավելի լավ է քան իրանք, թուրքից վետա են։ Կարոչի ժողովրդիցի ցարենգը փախնենք ստիզ։ Հա։
Որ կա թուրքի հաշվարկել պիտի չենեմ, ոչ մի բանը պիտի չներկացեմ, փորձ է հարգայինի, որևէ ներկայացուցիչ մտնի իմ տաղավարշ։ Գերուքը ճարք է իսկական։ Հանկարծ որևէ բան ուրեմն կլուծարեմ։ Կլուծարեմ ու ես կկանգնեմ կաշխատին։ Դեսի միշտ դեմ։ Մենակ երկու հատ կաշկային հաշվանտակ թոշակառու կպայեմ ես տունս։ Զինվոր կպայեմ։ Այսօրվա դրության որոշում կհանե, որոշում հանե ժողի օկ ու ժողովրդի, ոչ թե որոշում հանե արտակարգ իրավիճակներում զորք անեն, ոչ թե ձեմ հանե սնձի։ Ես եմ ես հիմի բոյկոտենողը, ուրեմն դու իմ ոչ թե սերը զենք տաս, զենք տաս, ուրեմն ծնողասպան կդարձնենք երեխերին, ոչ թե պարտասպան կդարձնենք Ղարաբաղ, ասկերան կծառայի, առաջիկ վիզիրայի երեխին։ Բերի հմի երեխու բերեստեղ լացուր, հա։ Դեմ զենքով, ով է հանողը, եպ որ ինքը իրա հողերը թողեց պախածր եկավ նստավ Հայաստանի գլխին։ Հա։